խաղաղության պայմանագրի դրույթները բխում են մեր շահերից, ես էլ կարող եմ ասել, որ քանի դեռ ռազմագերիների հարց կա եւ ադրբեջանցիները գտնվում են մեր տարածքում, դրույթները այդ կիսատ են եւ ամենևին էլ չեն երաշխավորում փոխշահավետությունը։ Հաջորդը ասում եք, որ թրիփը չպետք է ընկալել որպես Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև կապ, բայց չգիտես ինչու Ադրբեջանը հենց այդպես էլ ընկալում է, գոնե իրենց հայտարարություններում հենց այդպես էլ հանդես են գալիս, բայց ես գամ արդեն եվրոպական ինտեգրմանը եւ եվրոպական ինտեգրման հետ կապված մի քանի հարց ունեմ։ Մարտին ճիշտ է, ազգային ժողովը մեծ շուկով ընդունեց Եվրոպական միության անդամակցության գործընթացի մեկնարկի մասին օրենքի նախագիծը, ես հիշում եմ այս նույն սենյակում ինչ ելույթներ էին, այդ թվում դուք, պարոն Եղոյան, այո, բայց հիմա հարցս հետեւյալին է վերաբերում, բացի վարչություն ստեղծելուց, այս 8 ամսվա ընթացքում կոնկրետ քայլեր արվել են այդ ուղղությամբ, թե պարզապես օրենքեր պետք է ընդունեինք, ձևանեինք, թե այդպիսի օրենք ունենք։ Հաջորդը Հայաստանի Հանրապետության ժողովրդավարության այսպիսի իմ գնահատմամբ խայտառակ, դուք կասեք ոչ, պայմաններում ոնց եք պատկերացնում Եվրոպական միության անդամակցությունը։ Մի հատ օրինակ բերեմ, հետո արդեն դրա հետ կապված կասեք ձեր տեսակետը։ Գյումրիում անհրաժեշտության ակցիաների հետևանքով 41 մեղադրյալ կա, 41, որից 2-ը անչափահաս են։ Այս ժողովրդավարությամբ ոնց եք գնում Եվրոպական միություն։ Տիկին Վարդան, դուք ասացիք, որ ես ասում եմ, որ պայմանագրի դրույթները բխում են մեր շահերից, այնինչ եւ դուք արեցիք ուրիշ պնդում գերիների մասին։ Չէ, հիմա եկեք իրար ճիշտ հասկանանք, եկեք ճիշտ բառեր օգտագործենք, արձանագրենք, թող ձայնագրվի էլ։ Հիմա դուք վիճարկում եք, որ դա բխում է մեր շահերից, որովհետեւ դուք չվիճարկեցիք կարծես թե դա, դուք ասացիք որ ես ասում եմ, որ բխում է մեր շահերից եւ շարունակեցիք ձեր կողմից, եթե ճիշտ եմ բառը հիշում, վստահ եմ ճիշտ եմ հիշում, բայց դա կիսատա, քանի որ գերիների ման չկա։ Հետևաբար կարող եմ ես եզրակացնել, որ դուք չեք վիճարկում, դուք համաձայն եք, որ այն ինչ որ գրված է, ամբողջությամբ բխում է մեր շահերից, իհարկե ափսոս, որ գերիների կտորը չկա։ Խնդրում եմ արձագանքի մեջ դա ասեք, որտեղ սա ճիշտ է նա, ինչ որ ես ընկալեցի ձեր ասածից, կարող ենք հետ տալ ձայնագրությունը նայել, ոնց որ թե սխալ չեմ ընկալում, ապակնության ապագայի համար պետք է գա այստեղ իրար ճիշտ հասկանալը։ Թրիփը ես ասեցի կրկին, խնդրում եմ ինձ մեջբերել, սա ճիշտ մեջբերեք, որտեղ նրբերանգները շատ էական, ես ասեցի պետք չի ընկալել թրիփը որպես միայն Նախիջևան-Ադրբեջան կապ, որովհետև մենք էլ ենք այդ նույն ենթակառուցվածքը օգտագործելու աշխարհի այլ երկրների հետ կապվելու, այդ թվում եւ օգտագործելով եւ ակնհայտորեն քարտեզին նայելով եւ աշխարհի այլ երկրներ են, այդ էլ երրորդ հարթություն եւ աշխարհի այլ երկրներ են անցնելու այդ թրիփով եւ կապվեն իրար հետ երկրներ, որոնք ոչ Ադրբեջանն են, ոչ Հայաստանը։ Այսպիսով թրիփը ոչ միայն այո, նաև Ադրբեջանն ու Նախիջևանը կկապի իրար, այո, նաև Հայաստանը կկապի այլ երկրներ եւ այո, նաև տարբեր երրորդ երկրներ կկապի իրար հետ, կանցնեն այդ թրիփով տարբեր երկրների բեռներ օրինակ։ Ժողովրդավարության ձեր գնահատականը բնականաբար ընդհանրապես չեմ կիսում, համարում եմ, որ շատ ասելիք կունենայի, բայց երևի զերծ կմնամ ասել թե ինչպիսի աննախադեպ եւ անխոցելի դիրքերում է այսօրվա հայաստանյան ժողովրդավարությունը, օրինակ համեմատած այն շրջանի հետ, որտեղ երբ դուք ինքներդ ինչքան հիշում եմ նաեւ падգամավոր եք եւ իշխող խմբակցության падգամավոր եք, կոալիցիոն, չէ՞։ Okay, այդ շրջանի համեմատ եւս չեմ վիճարկում, բան չեմ անում։ Բոլոր նախորդ եղած շրջանների համեմատ, հա, ասենց ասեմ։ Եվ եթե դուք ասում եք, եթե դուք ընդամենը որպես փաստարկ, որ Հայաստան ժողովրդավարությունը խայտառակ վիճակում է, բերում եք այն, որ Գյումրիի այդ դեպքից 41 կարգավիճակին չէր, մեղադրանք ներկայացված անց, այո, 41-ը կա, դա ինքնին խոսման նրա մասին, որ Հայաստան ժողովրդավարությունը խայտառակ վիճակում է, կներեք ընդհանրապես նույնիսկ տրամաբանական շղթան այստեղ դժվար է համաձայնել,
դեպք կարող է լինի, որ 41 չէ 740, Աստված մի արասի Հայաստան այդպեսի դեպք լինի, բայց կարող է զանգվածային անկարգություններ լինեն 741 մեղադրյալ լինել։ Այն միայն ուրեմն 41 հոգի են արել արարք, որոնց մասին վկայություն կամ որևէ ապացույց կա, հուսամ կա, որ իրավապահ մարմինները անհրաժեշտ դնամել 41 հոգու ներկայացնել։ Ես ընդհանրապես այդ դեպքից անկեղծ ասած տեղյակ չեմ, չգիտեմ ինչի մասին եք խոսում։ Շատ դասագրքային բան եմ ասում։ 41 մեղադրյալի ներկայությունը, արկայությունը բոլորովին որևէ կերպ չի նշանակում, որ ժողովրդավարությունը խայտառակ վիճակում է։ Ամենաժողովրդավար երկրի օրինակը կարակ բերեք, կարող լինի մի շատ է, որտեղ այնտեղ 741 մեղադրյալ լինի։ Ինչ, ուրեմն այսինքն ամենաթողություն պիտի լինի, օրենքը ոնց ասես խախտվի, մեղադրյալ չլինի, դա կլինի ժողովրդավար։ Մի քիչ բանը չեմ հասկանում։ Մենք կարող ենք շարունակել դեֆինիցիաների մասին խոսել եւ հասկանալ ժողովրդավարությունը վերջը ոնց են չափում։ Արձագանք կա Տիկին Վարդան։ Իհարկե կա։ Ես իհարկե կուզենայի ձեր գնահատական նմանատիպ գնահատական լսել, երբ որ դուք ընդդիմադիր էիք եւ երբ ձեր ընդդիմադիր եղած ժամանակ 41 մեղադրյալ կհայտնվեին անհնազանդության ակցիայի ժամանակ, կասեիք, որ չէ հանցագործություն են կատարել եւ իշխանությունները ժողովրդավար են, նորմալ են։ Ես եղել եմ ընդդիմադիր падգամավոր Մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահ եւ այն ժամանակ էլ պաշտպանում էի ընդդիմադիրների շահերը եւ ընդդիմադիրների իրավունքները եւ խոսում էի բոլորեն խախտումների մասին, ժողովրդավարության խախտումների մասին, որ եղել են, այնպես չի, որ միայն նոր եմ սկսել այդ մասին խոսել եւ դա ձեզ համար զարմանալի է։ Ինչ վերաբերում է, գիտեք, ես բերեցի ընդամենը վերջին օրինակը, որ Գյումրիում 41 մեղադրյալ, այդ թվում 2 անչափահաս 41 մեղադրյալներ են արձանագրվել այս բան, որոնցից 2-ը անչափահաս, բայց դա ընդամենը վերջինն է։ Գիտեք, մենք մի երկիր ենք, որտեղ որ հայտարարության համար մարդուն 2 տարի դատապարտում են, խոսքը վերաբերում է Միքայել Սրբազանին, որովհետև որոշել են, որ մի տարի առաջ դա հանցագործություն չէր, հաջորդ տարվա ընթացքում դա դարձավ հանցագործություն։ Մենք մի երկիր ենք, որտեղ բերում են ազգային ժողովում ձայնագրություններ են, ուրեմն միացնում այսպես կտրված ձայնագրություններ եւ այլն, հետո պարզվում է, որ այդ ձայնագրությունները բոլորովին այլ բանի մասին են եւ 18 հոգի այս պահին անցնում են դատական process-ներով։ Այսինքն այսին բերած օրինակը մեկն էր, ես կարամ դեռ շարունակեմ այս ամեն ինչը, ու այս պայմաններում մենք խոսում ենք Եվրոպական միություն գնալու մասին, խոսում ենք, որ մեր ժողովրդավարությունը այնպիսին է, որ Եվրոպական միությունը գրկաբաց ընդունելու է մեզ։ Ինչ վերաբերում է միջանցքի ընկալմանը, ես ասացի, որ Ադրբեջանի ներողություն, Թրիփին եւ միջանցքի ընկալում Ադրբեջանի կողմից։ Ես հենց այդպես խոսքը դրան է վերաբերում եւ ոչ թե իմ կողմից է դա, խնդրում եմ հանկարծ չկարծեք, թե ես եմ դա օգտագործում, այլ ուզում եմ ասեմ, Թրիփը, երբ որ դուք ասում եք չպետք է միայն սահմանափակել Ադրբեջան եւ Նախիջևան այդ միացման հնարավորությամբ, ես ասում եմ Ադրբեջանի ընկալումը։ Ես ասում եմ, որ Ադրբեջանի պաշտոնյաներն են խոսում Զանգեզուրի միջանցքի մասին։ Եվ հետեւաբար այս պարագայում երևի թե պետք է այդ հարցի շուրջ խոսեք իրենց հետ, իրենցից հասկանաք, թե իրենց ընկալումը որն է ի վերջո։ Տիկին Վարդան, իրենց հետ խոսել ենք,